Շնորհակալություն։ Իրականում ամենաքիչ խոսելիքը պետք է լիներ պարոն Արեյանի ներկայացնելուց հետո այս նախագիծը, բայց ոնց որ թե բոլորը սիրում ենք աղբի թեմայով երկար ու հանգամանալից խոսել։ Սանմաքրման հետ կապված եմ ուզում ես ևս մեկ անգամ խոսել, որովհետև չեմ հիշում հարցազրույց, որի ժամանակի ծախպանության հետ կապված հարց տան, և ես սանմաքրումը չընդգծեմ առանձին կետով։ Այո, աղբահանությունն իրականացվում է, աղբահանությունը բավարար է, բայց բարեզբուն իմաստով դատարկվում են աղբամանները։ Սանմաքրումը այնուամենայնիվ լավ զրո չէ, բայց 10%-ով է իրականացվում, և պարոն Արեյան ջան, ձեր լավատեսությունից եմ ուզում, կապված մեր քաղաքացիների դասյարակվելու հետ։ Ես այդքան լավատես չեմ, որովհետև այո, մեծ մեղք ունեն մեր քաղաքացիները, բայց նաև գործընկերներս մի քանի հոգի ընդգծեց հավաքարարների վատ աշխատելու հետ կապված, այստեղ մենք իրականում ունենք լուրջ խնդիր։ Սա միայն քաղաքապետարանի խնդիրը չէ, սա նաև վարչական շրջանների, ղեկավարների և աշխատակազմի խնդիրներն են, և սուպերվայզերների, և կարծում եմ այդ 4 աշխատակիցը, որ ավելացվելու են տնօրինությանից, ճիշտ եմ հասկացել, այդ 4 աշխատակիցներն է պետք է վերահսկել, որովհետև իրականում կա թափթփված աշխատանք։ Այն որ մեր քաղաքացիների շատերը թափթփված են, փնթի դրսևորումներ են լինում, սրա հետ չեմ վիճում, բայց նաև ունենք հավաքարարների թափթփվածության, այսինքն սանմաքրման, ես չգիտեմ, դա գալիս է կուրացիայից, դա գալիս է հավաքարարներից, բայց նաև խնդրում եմ ներգրավեք աշխատանքների մեջ նաև վարչական շրջանի ղեկավարներին, վարչական շրջանների ղեկավարներին, որովհետև իրենք էլ աշխատում են իրեն սուպերվայզերների հետ, իրենք էլ ունեն տարբեր բաժիններ, որոնք կարող են վերահսկել այդ ամենը, այսինքն պետք չի ամեն ինչ վերցնել մի մարդու կամ քաղաքապետով պայմանավորվել կամ պարոն Արեյան ձեզնով պայմանավորվել, տարիներ շարունակ, այո, դուք եք այդ ամենը կուրացիա արել, բայց նաև հասկանում ենք, որ ուղղակի դուք էլ եք մարդ, մի այդ ամբողջ բեռը վերցրեք ձեզ վրա և աշխատացրեք ի վերջո բոլոր այն աշխատակիցներին, ովքեր նախատեսված են համապատասխան աշխատանքների ու հաստիքների համար։ Ասելիքս ընդամենը այսքանն էր, ուրախ կլինեմ, որ այնուամենայնիվ շուտ կարգավորվի, որովհետև իրապես դա փնթի տեսք է տալիս, ես չեմ ուզում գնալ 15-16 թվականներ, խոսքս 17 և 18 թվականների մասին չէ, բայց Երևանում կար փառահեղ սանմաքրամանակին։ Դա նկատելի էր փողոցում պահպաղակի թղթերից բռնած նետած իրեր չէինք նկատում, բայց հիմա նկատում ենք։ Շնորհակալություն, ինչպես պարոն Խարժակյանն ասեց, մենք կողմ ենք այս